նման հարց ես չեմ հանդիպել։ Պարոն Սիմոնյան, ես ուզում եմ մեջբերել ԱՄՆ-ի քարտուղարի օգնական Ջեյմս Օբրայնի հայտարարությունը, որ Վաշինգտոնը կօգտագործի բոլոր գործիքները կանխելու ոչ խաղաղ ճանապարհով առևտրային ճանապարհի ստեղծումը։ Ըստ ձեզ սա ինչ է նշանակում և Երևանը տեսնում է հնարավոր էսկալացիայի վտանգ այս առումով։ Գիտեք ինչ, էսկալացիայի հնարավորություն մենք մշտապես տեսնում ենք, ինչի ենք մշտապես տեսնում, որովհետև բազմաթիվ օրինակներ կան, երբ նույն ենթադրենք 2022 թվականի օգոստոսի վերջին հանդիպում տեղի ունեցավ 30-ից 31-ին, դրանից 10 քանի օր հետո Ադրբեջանը ռազմական գործողություններ սկսեց։ Այսինքն նկատի ունեմ, երբևիցե որևիցե բան մենք չենք կարող բացառել, եւ քաղաքական գործիչը չի կարող բացառել, եւ ԱՄՆ-ի հայտարարությունը, զգուշացումը, այո, նաեւ դրան է միտված, որովհետեւ իրոք հայկական կողմը ամենայն անկեղծությամբ գնում է պատրաստ է, գնում է խաղաղության, եւ հարցեր օրինակ առաջանում, ասում էին լրագրողները, հարցնում են, ասում են, ինչի խաղաղության մեր տարբերակը հետ չենք, բայց մոռանում են, որ ընդամենը, ասենք, մի ամիս առաջ եւ այս Ղարաբաղում տեղի ունեցած, Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած իրավիճակ եղավ, որը որ ուղղակի հնարավորություն չէր տալիս, որ մենք հիմա ինչ որ ձևով այդ պայմանագրով բան շատ արագացված վիճակով առաջ շարժվենք։ Բայց Զանգեզուրի Միջանցքի հարցը նորից օրակարգում է, Ադրբեջանը նորից օրակարգ է բերել։ Չէ, ես ձեզ արդեն ասացի, որ պայմանագրի նաեւ կարևոր կետերից մեկը դա կոմունիկացիաների բացումն է, եւ կոմունիկացիաների բացումը այն 4 միջազգային սկզբունքների հիման վրա պետք է տեղի ունենա, որը որ մենք մշտապես հնչեցրել ենք, եւ որը որ մեծ հաշվով ոչ մի արտասովոր բան իր մեջ չի բաղկացած։ Եվ Բլինքենը զանգահարել է եւ Փաշինյանին եւ Ալիևին, ինչ են կարծում, հնարավոր է, որ կրկին ԱՄՆ միջնորդությամբ նոր հանդիպում տեղի ունենա, թեև վերջինը Ադրբեջանը մերժել էր։ Հնարավոր է նոր հանդիպում այս ֆորմատով։ Գիտեք, այդ թերևս իմ համար եզակի հարցերից է, որի հետ կապված ես ինֆորմացիա չունեմ ու կարող եմ ասել, որ ես չեմ հասկանում, թե ինչով է պայմանավորված Ադրբեջանի խուսափելը տարբեր ֆորմատներից։ Սկզբից իրենք ֆրանսացիներին մեղադրեցին, ինչ որ ֆորմատից փողբանացին, հետո Բրյուսելը մեղադրեցին, ինչ որ ֆորմատից հրաժարվեցին, հիմա հետո Վաշինգտոնից բանավեցին։ Ես անկեղծ չեմ հասկանում այդ ժամանակ ձգելը ինչ է տալու Ադրբեջանին եւ ինչ է տալու տարածաշրջանին, երբ մեկ ձեռքով իրանք խոսում են խաղաղության մասին, մյուս ձեռքով խուսափում են, կարելի ասել, արդեն իսկ շատ մոտ իրականությանը խաղաղության պայմանագրից առաջ։ Գիտեք, ես վստահ եմ, որ եթե դրա հնարավորությունը լինի, իրենք կուզենան, որ ընդհանրապես Հայաստան չլինի։ Այլ դա այլ խոսակցություն է, ոչ մեկ չի կարող ասել, որ նման բան չկա։ Բայց նորից եմ ասում, ինչու է պայմանավորված խուսափելը տարբեր ֆորմատներից եւ ինչ-ինչ պատճառներով այդ բաներին, հանդիպումներին չգա։ Ինչ դե պարտադրանքը որպես դե տեսեք հիմա ակնհայտ է, չէ՞, որ Հայաստանը իր համար արդեն գծել է կարմիր գիծ, դա օրինակ 29800 քառակուսի կիլոմետրն է։ Հա, չէ, ի՞նչ աշխում չկա։ Չէ, ի՞նչ աշխանակում չկա, Հայաստանի ճանաչված բանն է, տարածքն է։ Հիմա կարող է ինչ որտեղ, չգիտեմ, ասենք 29800 չի, 29798 է, կամ ասենք եկեք 29850 է։ Հարցը դա չի։ Հիմա Կասպից ծովի մակարդակը Բարսանում իշնում է, Ադրբեջանի տարածքն է փոխվում։ Հարցը դա չի։ Կարմիր գիծը գծված է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից որևիցե կտոր չի հանդուրժվելու։ Իրանք խոսում են հաճախ օրինակ 4 գյուղերի մասին, հա, բայց մենք ունենք 31 գյուղ, որոնց տարածքները կամ ամբողջությամբ, կամ ինչ-որ մասը գտնվում է իրենց օկուպացիայի տակ։ Բայց մենք էլ պետք է հիմա 31 գյուղերի մասին խոսենք։ Բայց ամբողջությամբ կապված, Պարոն Սիմոնյան, այս վերջինը